իր, որ պահում եք ձեզ մոտ եւ այն ձեզ միշտ Արցախն է հիշեցնում։ Խոխա կենտրոնի բանալիները, չգիտեմ թե ինչի եմ պահում, բայց պահում եմ։ Գուցե այն հավատով, որ մի օր նորից կբացեմ այդ դուռը, կամ ուղղակի պահում եմ։ Արցախում մի վայր, որտեղ չեք եղել ու հիմա ափսոսում եք դրա համար։ Կուզենայի շատ լինել Դիզափայտում։ Մնացած 20 թվականից հետո, այսինքն այն ինչ որ մերն ա եղել, փորձել եմ մաքսիմալ բոլոր վայրերում լինել ու անսահման ուրախ եմ, որ կարողացել եմ բախտավիճակվել տեսնել այն ինչ որ մերն ա եղել։ Ինչ չեք հասցրել տալ Արցախին։ Արցախին չեմ հասցրել տալ ընտանիք, որովհետև իմ երազանքներից մեկն է եղել Արցախում կազմել սիրով ու հայրենիքով լի ընտանիք, բայց հույս ունեմ, որ հիմա արդեն Մայր Հայաստանում կկարողանամ կազմել ընտանիք, որը որ կլինի լի այն սիրով ու շնչով, որը որ պատկերացնում էի Արցախում, արցախյան շնչով։ Առանց Արցախի։ Ինչ որ մի բան կիսատ է։ Ու կարծում եմ այդ կիսատությունը կլինի մինչև կյանքի վերջ։ Ձեր հայացքն ուղղելով Արցախին, ինչ ունեք նրան ասելու։ Շնորհակալ եմ իմ լինելիության, իմ տեսակի եւ առհասարակ շնորհակալ եմ այն սիրո համար, որ տվել ես ինձ ու այդ սիրո շնորհիվ կարողանում եմ միշտ լինել քո կողքին։